Կա հնարավորություն, որ ռուսական կողմը ի վերջո կհամաձայնի եւ կառավարումը իրենցից երկաթուղու կանցնի որևէ այլ երկրի։ Այդ թեման մեր օրակարգի մաս է, մենք շարունակել ենք քննարկել եւ լուծումներ փնտրել։ Այս պահին բանակցությունները շարունակվում է եւ հենց որ մենք արդյունքներ ունենանք, բնականաբար կհայտարարենք դրա մասին։ Վարչապետը նշում էր, որ Հայաստանը շրջանցելու վտանգ է տեսնում նույն այս հարցի բերումով, որ ռուսական երկաթուղիներն են կառավարում հայաստանյան ցանցը, այդ վտանգը շարունակում է գոյություն ունենալ։ Այդ վտանգը նաև պայմանավորված է սանկցիաներով, որը գոյություն ունի արևմտյան երկրների կողմից, բնականաբար, քանի դեռ սանկցիաները իրական են, այդ վտանգը շարունակում է մնալ։ Թուրքիան կառուցում է Հայաստանի երասխի ու ախուրիկի հատվածի վերաբերյալ կրկին բանակցություններ կար Ռուսաստանի հետ։ Այստեղ վարչապետը ասաց, որ Հայաստանի պետբյուջեից է լինելու, այսինքն այդ բանակցությունները ավարտված են։ Շարունակվում են բանակցությունները, դրա մասին կհայտարարենք, երբ որ արդյունքներ կլինեն։ Այսինքն մի կողմից բանակցությունները շարունակվում են, մյուս կողմից Հայաստանը ունի որոշում, որ Հայաստանի պետբյուջեից է կառուցելու այդ երկու հատվածները։ Նաև Հայաստանի պետբյուջեից է կառուցելու։ Նայեք, ենթակառուցվածքների զարգացումը հասկանում եք, որ մի կտորի մասին չի, ամբողջ ենթակառուցվածքների մասին է։ Խոսքը նաև թրիփի մասին է, խոսքը մեր երկաթգծային ենթակառուցվածքների մասին է, որոնք մենք ունենք Հայաստանում, որոնք պետք է վերականգնենք կամ վերակառուցենք կամ եղածը օգտագործենք, ընդհանուր ենթակառուցվածքների զարգացման մասին է խոսքը։ Այսինքն Հայաստանի երկաթուղային ցանց ամբողջությամբ արդիականացնելու նաև անհրաժեշտություն կա։ Որոշ տեղերում արդիականացնելու անհրաժեշտություն կա, որովհետև Խորհրդային Միություն փլուզումից հետո դրա մի մասը չի օգտագործել, գիտեք մի մասը որպես երկաթ, մետալում, հանձնվել է այլ երկրներին գումարի, դիմաց կամ երբեմն երևի առանց գումարի, հեսա խնդիր, որ ամբողջական ենթակառուցվածքները վերականգնված լինեն։ Իսկ ռուսական կողմը այդտեղ ներդրումներ կանի այս մասով քննարկումները, ինչ բանակցությունները կշարունակենք, կհասկանանք, թե ինչպես ենք առաջ գնում։ Բայց կարելի է ասել, որ Հայաստանը առաջնահերթ աշխատելու է, որ երկաթուղու կառավարման իրավունքը ռուսական կողմից վերցվի։ Հայաստանը առաջնահերթ աշխատելու է, որպեսզի մրցակցային առավելություն ձեռք բերվի, ենթակառուցվածքները բացվեն, սկզբից ներդրում կատարվի ենթակառուցվածքներում, այնուհետև բացվի այդ ենթակառուցվածքները, որպեսզի ապրանքները եւ ծառայությունները հիմնականում անցնեն Հայաստանով։ Ինչ ժամկետներում է Հայաստանը ակնկալում, որ այդ բանակցությունները ռուսական կողմի հետ պետք է հանգուցալուծվեն։ Հնարավորինս արագ, որպեսզի, ինչպես նշեցի, արագությունը ամենակարևոր գործոններից մեկն է, որպեսզի տարածաշրջանում մեր մրցակցային առավելություն ունենանք։ Մենք կշարունակենք աշխատել բոլոր կողմերի հետ, որ հնարավորինս արագ արդյունքներ ունենանք։ Իսկ Հայաստանը նաև շարունակում է մնալ այն պատկերացմանը, որ ինչպես վարչապետն էր նշում, Ռուսաստանի թիկունքում որևէ որոշում չի կայացվի այս հարցով։ Ինչպես է հնարավոր նման բան։ Ընդհանրապես Պատունեմ Հայաստանը որոշի միակողմանի լուծել այդ պայմանագիրը եւ վերցնել կառավարման իրավունքը։ Մենք այդ հարցը լուծելու ենք բանակցությունների միջոցով, մենք գտնում ենք, որ պետք է շարունակենք երկխոսությունը Ռուսաստանի Դաշնության հետ, լուծում գտնելու այն հարցերի վերաբերյալ, որոնք գոյություն ունեն, եւ բանակցություններն են դրա հիմնական միջոցը։ Ճգնաժամ է հիմա հայ-ռուսական հարաբերություններում։ Ես ճգնաժամ չեմ տեսնում հայ-ռուսական հարաբերությունները, որտեղ հայ-ռուսական հարաբերությունների սպեկտրը շատ մեծ է, եւ այդ սպեկտրում կարող է ինչ-որ մասերում ինչ-որ հարցեր լինեն, բայց կարծում եմ, որ ճգնաժամ չկա։ Իսկ այն ինչ հիմա տեղի է ունենում, վերջին հարցը, իսկ այն ինչ հիմա տեղի է ունենում, դուք դա ինչպես կբնութագրείτε։ Այն հայտարարությունները, որ նաև բացի տնտեսականից նաև ունեն քաղաքական շեշտադրումներ Ռուսաստանից հնչող, այն զգուշացումները, որ տարբեր պաշտոնյաներ այնտեղից պարբերաբար հնչեցնում են, հատկապես այս փուլում, սրանք ինչպես կմեկնաբանեք, ինչու է արվում։ Ես կարծում եմ, որ ճգնաժամ չկա, ինչպես նշեցի, եւ այդ հայտարարությունները նոր չեն։ Մենք շարունակելու ենք աշխատել այն նույն տրամաբանությամբ, որով աշխատել ենք Ռուսաստանի Դաշնության հետ մեր հարաբերություններում, շարունակել ենք խոսել մեր խնդիրների մասին եւ փորձենք լուծումներ գտնել այդ խնդիրներին։